Շնորհակալություն, հարգարժան նախագահություն, հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետության կառավարությունը ազգային ժողովին առաջարկել է ապրիլի 13-ին գումարել արտահերթ նիստ, որի օրակարգում ներառված է երկու հարց. Համաձայն ազգային ժողովի կանոնակարգ ու սահմանադրական օրենքի 43-րդ հոդվածի առաջին մասի, ձեզ եմ ներկայացնում 20 թվականի ապրիլի 13-ին գումարված ՀՀ ազգային ժողովի արտահերթ նիստի օրակարգային հարցերի քննարկման հատուկ ընթացակարգի մասին ՀՀ ազգային ժողովի որոշման նախագիծը։ Առաջարկվում է ապրիլի 13-ին գումարված արտահերթ նիստի օրակարգային հարցերի երկրորդ ընթերցմամբ քննարկումը կազմակերպել առաջին ընթերցմամբ, դրանց ընդունումից հետո 24 ժամվա ընթացքում։ Այժմ առանձին անդրադառնամ նախագծերի հրատապության հիմնավորմանը։ Առաջին նախագծով դեղերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություն կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծն է ներկայացվում։ Ինչպես գիտեք, արտակարգ դրության հայտարարմամբ սահմանափակվել է Հայաստանի Հանրապետությունում ուրեմն անձանց տեղաշարժի, ինչպես նաև պետական կառավարման համակարգի մարմինների հետ անմիջական շփում պահանջող գործողությունները, ինչը էական խոչընդոտ է հանդիսանում դեղերի մեծածախ իրացման լիցենզարման գործընթացի կազմակերպման հարցը։ Եվ մեր մեծածախ ընկերությունները հնարավորություն չունեն դիմելու լիցենզավորման գործակալություն և իրենց հայտերը նորմալ ընթացակարգով դիտարկվելու և ստանալու լիցենզիա։ Եվ ապրիլի 15-ին, եթե չփոփոխություն չկատարենք, ուժի մեջ կմտնի լիցենզավորման պարտադիր պահանջը և տնտեսվարողները խնդիր կունենան։ Երկրորդ օրենքի համաձայն, երկրորդ նախագծով առաջարկվում է փոփոխություն մտցնել բնակչության բժշկական օգնության և սպասարկման մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացում կատարելու մասին և լիցենզավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացում կատարելու մասին Հայաստանի օրենքների նախագծերի փաթեթները։ Բնակչության բժշկական օգնության և սպասարկման մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագծի ընդունման անհրաժեշտությունը պայմանավորված է հետևյալ հանգամանքով. ՀՀ-ում կորոնավիրուսային հիվանդության տարածման ծավալների մեծացման հետևանքով անհրաժեշտություն է առաջացել բժշկական օգնության և սպասարկման ծառայությունների մատուցման համար իրենց լիցենզիայով չնախատեսված բժշկական օգնություն և սպասարկում իրականացնող բժշկական կազմակերպությունների գործողությունների կարողությունների օգտագործումը, ինչպես նաև այլ բուժաշխատողների, այդ թվում կլինիկական օրդինատուրայի ավարտական կուրսերի ուսանողների, կորոնավիրուսային հիվանդությամբ ախտահարված անձանց բժշկական օգնության և սպասարկման ծառայությունների մատուցման ներգրավմանը։ Բնակչության բժշկական օգնության և սպասարկման մասին ՀՀ օրենքում լրացում կատարելու մասին, ինչպես նաև լիցենզավորման մասին ՀՀ օրենքում լրացում կատարելու մասին ՀՀ օրենքներում լրացում կատարելու մասին նախագծերով առաջարկվում է կորոնավիրուսային հիվանդության համար բժշկական օգնության և սպասարկման ծառայությունների մատուցման նպատակով իրենց լիցենզիայով չնախատեսված բժշկական օգնություն և սպասարկում իրականացնող բժշկական կազմակերպությունների կարողությունների օգտագործում։ Կառավարության սահմանված կարգով նախագծի ընդունմամբ ակնկալվում է Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսային հիվանդությամբ ախտահարված անձանց լրացուցիչ մահճակալային ֆոնդ ծավալել և լրացուցիչ մասնագետների վերապատրաստման արդյունքում ներգրավել։ Շնորհակալություն, խնդրում ենք կողմ քվեարկել։